Գիտենք, պետք է որ ծանոթ լինենք ռուսական մատրիոշկային, դա այն հին սլավոնական կուրքն է, արձանիկը, կնոջ մայրության խորհրդանշանը արձանիկն է, որը բարձրացնում է, ստակեց մի ուրիշ նույն տիպի մատրոշկայի, հետո հանում է, ինչպես շարվում է, ինչքան որ վարպետը հմուտ է, այնքան շատ ձագեր է ունենում այդ մատրոշկան, բոլորը միանման։ Հիմա մենք պետք է կրկնօրինակենք այդ մատրոշկան, Ռուսաստանի մատրոշկան, Ռուսաստանում կա պետական մարմին, ազգային ժողովը, նրանց գոսդուման, որը շատ նման է մատրոշկայի, այսինքն Եդինայա Ռոսիա, Սպրավեդլիվայա Ռոսիա, Նացիոնալ ֆրոնտ, այնտեղ կոմունիստական կուսակցությունը կա, ԼԴՊ-ն, բլադու դրան, բոլորը նույն ծրագրի տակ, նույն ձևով սարքված մատրոշկայի ճտերն են, ձագերն են, այսինքն նրանց ծրագրային դրույթները իրենից չեն տարբերվում, դա շատ ձևական ժողովրդավարություն է, ձևական խորհրդարանական պայքար է եւ այլն, այսինքն կա այնտեղ մենիշխանություն, միակուսակցականություն։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը որպես հավատարիմ վասալ, մենք դրան ասում ենք դաշնակից, ասում ենք ստրատեգիական եղբայրություն, կրտսեր, ավակ, բայց իրականում վասալի հավատարմությամբ կրկնում է մատրոշկան, այսինքն մենք ձգտում ենք դառնալ ռուսական մատրոշկայի գոսդումայի կրկնօրինակը։ Այդպես է նաև ցավոք սրտի մեր քաղաքական հարթակը, դրանք նույն, ասենք հանրապետական կուսակցության, դրանից առաջ ՀՀՇ-ի կամ ով էր միասին միություն կամ չէ, միասնություն, դա նույնպես դրանք մատրիոշկաներ սարքող քաղաքական կուսակցություններ էին, այսինքն իրենք էին և իրենց ձագերը նույն հարթակի վրա։ Հիմա մենք դա օրենքով ենք ուզում ամրագրել, դրանից առաջ ստվերային հարաբերությունները, ստվերում են ձևավորվում։ Ես հիմա մի օրինակ բերեմ, քանի որ իմ գործընկերը հանրապետական կուսակցություն է, օրինակ հանրապետական կուսակցության ցուցակով ընտրվել է Արտաշես Գեղամյանը, ազգային միասնություն, այսպես է, միաբանություն կուսակցունից, Հայկ Բաբուխանյանը, ՍԻՄ-ից, ինքնորոշում միավորումից, և Խոսրով Հարությունյանը քրիստոնյա դեմոկրատական միությունից, այսինքն դա դրակարիքը չկա, դա անհետետություն է, ընդեղ դհոր զորնապատմություն կա, լուրջ հակասություններ կային, ու հանգարցնակ նույն ցուցակով ընտրվեցին, այսինքն դա ցույց է տալիս, որ նրանց պայքարը, նրանց անհամաձայնություն, նրանց քաղաքական ծրագրերը եղել են պայմանական, նրանց նույն մատրիոշկայի նույն ճտերն են եղել, հիմա մայր մատրիոշկան բոլորին հավաքեց, ծածկեց իր հեշի տակ։ Այս ընտրական օրենսդիրքը ենթադրում է օրենքով այդպես անել, այսինքն կա մատրիոշկա, դա լինելու է կայուն մեծամասնությունը։ Հենց ծրագիրը այդպիսին է, որ ազգային ժողովը բացառիկ բան է, սա կարել է Գինեսի գրքում հարձանագրել, որ ոչ միայն կաշկանդում է փոքրամասնությանը, ազգային ժողով անցած փոքրամասնությանը, այլ նաև մեծամասնությանը պարտադրում է դաշինք կնքել, միասնական ցուցակ ներկայացնել երկրորդ փուլում մրցակից երկու ուժերի, օրինակ անկախականներին, պայմանական եմ ասում, և վասալականներին, նրանք տարբեր ընտրազանգված ունենալով բնականաբար առաջի երկու տեղն են զբաղեցնում, ու դրանք վերջի փուլում միավորվում են իրականացնելու համար միասնական մի ծրագիր, որն է միասնական ծրագիրը, հայկական պետության լիկվիդացիան, որը ուզում եմ ասել, որ այսպիսին է օրենսգրքի առաջի հոդվածը, ոչնչացնել մրցակցությունը ազգային ժողովում, ոչնչացնել քաղաքական հարթակը ազգային ժողովում, ոչնչացնել ամենակարևորը, երկրորդ փուլի մասին է խոսքը, ոչնչացնել մեծամասնության իրավունքները, այսինքն գրված է, եթե ազգային ժողովի առաջի փուլում որևէ կուսակցություն կամ որևէ խմբակցություն, միասնություն չի հավաքում 54 թիվը, 54 պատգամավորը, այսինքն կեսից պակաս է նրա ձայնը, պատկասեք, նրանց ձայնը կեսից պակաս է, ուրեմն կեսից պակասը
Այսինքն փոքրամասնությունը, որովհետև մյուսները անկախորեն քանիսն են նրանք։ Նրանք մեծամասնություն են, ավելին են, քան թե այս առաջի երկու տեղը զբաղեցնողը։ Ուրեմն նրանք զրկում են այդ մեծամասնությունը ազգային ժողովում, զրկվում է կառավարություն ձևավորելու իրավունքից։ Նրանք դուրս են մնում, նրանց որպեսի չմեղացնի մեր պատերհապաշտություն են ասում դրան, չէ՞։ Հարմար ողականության իդեան ամեն մեկին քվոտա են տալիս եւ իրավունքներ հանձնաժողովում տեղականներ հանձնաժողովում նախագահներ այսինքն օրինակ ճապոնական սպասարկման մեքենա գունավոր մատիտներ հնարավոր է տան երկայնա ոտ կապուտաչիա քարտուղարուհի ես չգիտեմ ինչեր են բաժանում եթե քաղաքական կուսակցությունները ունեն քաղաքական ծրագիր նրանք պայքարում են իշխանության համար, իրենց ծրագրերը իրականացնելու համար, նրանց անկյուններ այդ բանի էտաժերկայի վրա կամ խճանակարում տեղեր են հատկացնում վանդակներ, ասում են դուք այստեղ ունեմ եք 5-րդով կարող եք մասնակցել, 1/4-ով ազգային ժողովը պետք է լինի ազատ մրցակցային պայքարի հարթակ, այնտեղ